Տեղի եկեք, որ Հայաստանում արդեն պաշտոնապես գրանցվել է կորոնավիրուսի առաջի դեպքը։ Չէ։ Այո, լուրերից։ Լսել ենք այդ բան, հա։ Տեղի եկեք։ Լսել եմ, բայց կողքից էլի պաշտոնապես չեմ լսել հեռուստացույցով։ Իհարկե։ Ի՞նչ անենք։ Ինչ գրի բայլի։ Մտահոգություն։ Ոչ, ոչ, այդ ցուտ բաները մի հավատացեք։ Իստեղ ոչ մի բան էլ չի։ Մեզ էդ մեր ազգին էդի չի բռնում, էդի կենթանի ուտողներին ա բռնում։ Տեղի եկեք, ցանկավոր ոչ չկա։ Չէ, տեղյակ չեմ։ Այո։ Հա, տեղյակ եմ, բայց բոլոր դեպքերում դա մեզ ինձ թվում է չի խանգարելու։ Չէ, ոչ։ Այո, տեղյակ եմ։ Ձեր մոտ խոճապայի տրամադրություն կա այս առվով։ Նկատվում է, դե ասենք ոչ ոք չի երևի ցանկանա հիվանդանալ այդ հիվանդությամբ։ Չէ։ Դե մտահոգություններ բոլորն էլ կունենան, բնական է, վիրուսը, որը տարածվում է, որը վախենալու է, որը չգիտեմ նկարագրում են, որ մահացու է, բոլորովին։ Շատ նորմալ եմ վերաբերվում, խուճապային չկա, կարծում եմ պիտի ուղղակի հիգենա պաշտպանենք եւ ընդհանրապես զգուշ լինենք։ Խուճապի մատնվելու բան էլ չկա, հաշվի գրիպ է կնգի։ Եթե գիտակցորեն մոտենալ ու նախապաշտպանական միջոցներ անել, ինձ թվում է ցանկացած վիրուսի դեմ կարելի է պայքարել։ Ոչ այնքան, սովորական առօրյա մեր գործերով։ Խուճապան չկա, բայց փորձում ենք պաշտպանվել, ինչքան որ հնարավոր է։ Նորմալ։ Բացարձակ այտենց պանիկային մեջ չենք, կոպիտ ասած։ Չունեմ խուճապային տրամադրություն։ Գիտեք ինչ, ես թեթև եմ նայում, չգիտեմ ինչու։ Գիտե, ինձ թվում է գրիպի նման, գրիպ է էլի։ Եվ ես ինձ թվում եմ մենք օրնված ազգ ենք, մեզ ոչինչ էլ չի պատահի։ Ես թեթև եմ նայում եւ խուճապի չեմ մատնվում։ Այս օրերի տեղատներից փորձել եք դիմակներ գնել կամ տեղատներում առաջին անհրաժեշտության ապրանքներ փորձել եք, որոնք որ չկա սպառվել։ Ճիշտ ասած մտքովս չի անցել առայժմս, որտեվ ասենք չեմ տեսնում, որ ասենք ժողովուրդը օգտագործում է այդ մասկեքը։ Չեմ կարծում առայժմ դրա կարիքը կա։ Ինձ թվում է, որ ասենք երևի կանխեն էլի, որ մուտք չգործի Հայաստան։ Տանուն է ճիշտ ասած, վաղուց են գնա, չեմ փորձել։ Չէ, ճիշտ ասած չէ, պարզապես հետևում ենք հիգենային, մտնում ենք, լվացվում ենք, մի քիչ սպիրտ, մի քիչ սխտոր, մի խոսքով։ Ոչ մի բան չեմ օգտվել, տեղատնից չեմ օգտվել։ Չէ, ճիշտ ասած չեմ փորձել, նույնիսկ ես մտածում եմ ինքս պատրաստել, եթե չլինի, մտածել եմ այդ ուղությամբ, բայց դեռ չէ։ Ես ունեմ տանադիմակներ, օգտվում եմ սպիրտից, մաքրում եմ ձեռքերը, հիգենայի միջոցները կարևոր է պահպանեք։ Գիտեմ, որ դեղատներում չկա առաջմաս, չեմ գնում։ Համաճարակի դեմ մեր կառավարության, առողջապահության նախարարության պայքարը ինչպես է գնահատում։ Չեմ կարող ասել, որովհետև շատ չեմ կարդում։ Երևի նորմալ, թեև կարելի էր մի քիչ ավելի զգուշ լինել սկզբում, ինձ թվում է, բայց այս պահին երևի նորմալ։ Այդպես մանրամասնորեն ճիշտ ասած ծանոթ չեմ, բայց արվում են քայլեր։ Հենց առաջին քայլը, որ մանկապարտեզ դպրոցները մի շաբաթով փակվեցին, ՇՓՄ-ը կպակասի, դա էլ ված չի, իսկ հետագան ցույց կտա, տեսնենք։ Հնարավոր չափով ինչ էին բան անում են։ Ճիշտ եմ գնահատում, որովհետև փակվեցին դպրոց մանկապարտեզ ուսումնական հաստատություններ վարակը չտարածվելու նպատակով։ Չեմ կարող ինչ-որ բան ասել այդ հարցով։ Տեղյակ եք, որ դպրոցները փակվել են։ Այո, տեղյակ եմ։ Ինչպես եք վերաբերվում այս որոշումը։ Երևի ճիշտ որոշում է։ Ինչո՞ւ լսել եմ, հա, տեղակ եմ։ Իհարկե, ես հենց ուսումնական հաստատությունում եմ աշխատում։ Իսկ ինչպես եք գնահատում այդ քայլը։ Նորմալ։